Մինչ Հայաստանի կառավարությունը փորձում է այնպես անել, որ աշխարհասփյուռ հայերը վերադառնան Հայաստան եւ մեղադրում է ընդդիմությանն ու մամուլին, որ փիս-փիս բաներ են խոսում, ստեղծելով կարծիք, թե Հայաստանում դեռ վատ է, մինչ մեր երկրի տարբեր քաղաքներում եւ գյուղերում մարդիկ համառորեն չեն հանում աղքատությունն իրենց գլխներից եւ թախտին նստած սպասում են բախտին, շվեդական Գյոթեբորգ քաղաքը շուտով կդառնա աշխարհում ամենամարդաշատը։ Հավերժ զբաղվածություն համաշխարային ծրագրի շրջանակներում հենց շվեդական այս քաղաքում է ստեղծվել մի շատ ուշագրավ աշխատանք՝ բավականին գրավիչ աշխատավարձով։ Ամսական ստանում ես 2046 եվրո եւ ոչինչ չես անում։ Աշխատանքն այդպես էլ կոչվում է՝ ոչինչ չանել։ Նախագծի հեղինակները պարզել են, որ ամբողջ աշխարհում եւ բոլոր ժամանակներում ամենահավերժ զբաղվածությունը հենց ոչինչ չանելն է։ Այստեղից էլ նախագծի անվանումը։ Հարկե նկատել, որ Շվեդիա հասնելու Գյոթեբորգում ապրելու ծախսերը պետք է հոգան ծրագրի շահառուները։ Կազմակերպիչները միայն աշխատավարձ են տալիս, բայց մի պայման այնուամենայնիվ կա։ Ոչինչ չանող մարդը պարտավոր է ամեն օր առավոտյան եւ երեկոյան որոշակի ժամի, որը դեռ չի հստակեցվել, լինել Գյոթեբորգի տրամվայի կայարաններից մեկում եւ գրանցվել։ Եթե մարդն ամեն օր դա անի, ապա ամսվա վերջին կստանա 2046 եվրո մաքուր աշխատավարձ։ Թե ինչ կանի մարդը առավոտյան գրանցումից մինչև երեկոյան գրանցումը, ոչ մեկին հետաքրքիր չէ։ Կարող է քնել ամբողջ օրը, կարող է նկարել, գրել, կարդալ, պարել, նույնիսկ փող մուրալ կամ աշխատել։ Նախագծի հեղինակներին հետաքրքիր է միայն մեկ բան. ինչ է անում մարդը, երբ ոչինչ չի անում։ Քանի մարդ կգնա Գյոթեբորգ Հայաստանից։ Չնայած ինչու միայն Հայաստանից։ Աշխարհի բոլոր երկրների քաղաքացիների կարծիքով իրենց պետությունների կառավարությունները ոչինչ չեն անում, եւ աշխարհի բոլոր պետությունների կառավարությունների կարծիքով իրենց քաղաքացիները ոչինչ չեն անում։ Եվ ուրեմն, առաջարկում եմ Գյոթեբորգը հրճակել աշխարհի մայրաքաղաք։ Ի դեպ, ոչինչ չանելը ամենամին էլ վատ բան չէ։ Ավելին, Արքիմեդ նորինակ իր հանրահայտ օրենքի գյուտը արեց լոգարանում պարկած։ Իսկ Դեկարտը X եւ Y առանցքներով կոորդինատային համակարգը հնարեց, երբ ալարկոտ պարկած էր մահճակալին եւ հետեւում էր, թե ինչ է անում Սարդը Սարդոստայն մտած ճանճի հետ։ Եվ վերջապես, Պուշկինը ստեղծագործական բուրըն շրջան ապրեց, երբ ուղակի հանգստանում էր Միխայելովսկում։ Լույսը խավարի մեջ ընկավ։